Թուտքի արագ բուժում տնային պայմաններում։ Թուտքը հետանցքի ամենատարածված հիվանդություններից է, որը հիմնականում դրսևորվում է թուտքային հանգույցների, ախտաբանական մեծացման, ցավի, հետանցքային ուղուց դրանց արտանկման ու հարնահոսության տեսքով։ Եթե հիվանդությունը բարդացած չէ, ապա այն կարելի է բուժել ժողովրդական միջոցներով, սակայն մինչ այդ հարկավոր է խորհրդակցել բժշկի հետ։ Թուտքի ժամանակ հետանցքի շուրջ կսում են վաղենակի ու ոսկե բեղի խառնուրդից պատրաստված սառը լուծույթ։ Հարկավոր է 4 կաթիլ վաղենակի ու 3 կաթիլ ոսկե բեղի թուրմ։ Թուրմի պատրաստման համար հարկավոր է ոսկե բեղի 1-ից 2 տերև մանրացնել ու լցնել 1 բաժակ եռացրած ջրի մեջ ու թողնել թրմվի 40 րոպե։ Բավականին արդյունավետ է նաև ոսկե բեղի թուրմը, որը նախատեսված է ներքին ընդունման համար։ Թուրմը ընդունում են օրեկան 2 անգամ ուտելուց 40 րոպե առաջ։ Մեկական թեյի գթալով կուրսը նախատեսված է 10 օրվա ընթացքում։ Մեկ այլ ոսկե բեղով բաղադրատոմս ևս, որի բուժման կուրսը նախատեսվում է 7 օր։ Այն հարկավոր է խմել օրեկան 3 անգամ ուտելուց 1 ժամ առաջ մեկական թեյի գթալից։ Թուրմի պատրաստման համար հարկավոր է 0.5 լիտր օղու մեջ լցնել 17 հանգույց ոսկե բեղ։ Կաթի մեջ օղեխաշած սոխի օգտագործումը, կացայի մեջ լցնել 3 լիտր կաթ ու նրա մեջ դնել 5 հատ սոխ ու ամուր փակել կափարիչով, դնել վառարանի մեջ ու շոգեխաշել 30-ից 40 րոպե, կացան հանել կափարիչը փոխել ու վրան դնել փայտե հարմարանք, որին կենտրոնանակ հատվածում անցքեր լինել, նստել կափարիչի վրա 5-ից 10 րոպե։ Պրոցեդուրան հարկավոր է կրկնել օրեկան 3-ից 5 անգամ։ Այն համարվում է ներքին թուտքի բուժման անփոխարինելի միջոց։ Հում կարտոֆիլի տեղային օգտագործում։ Հում կարտոֆիլից կտրատել 7 սանտիմետրից փոքր մոմիկ բութ մատի հաստությամբ։ Մոմիկը տեղադրել հետանցքում այնպես, որ այն ամբողջությամբ ներս մտնի։ Պրոցեդուրան կատարում են քնելուց առաջ, իսկ առավոտյան մոմիկը հարկավոր է հանել։ Օրեկան 3 անգամ ուտելուց առաջ խմել 2 ճաշի գթալ արոսենու հյութ։ Կուրսը նախատեսում է 10 օր։ 10 օր շարունակ ընդունել սրոհունդի եփուկ օրեկան 4 անգամ 3/4 բաժակի չափով։ Թուտքի դեպքում հարկավոր է հնարավորինս շատ հում կերած գազար օգտագործել, իսկ քնելուց առաջ խմել 1 բաժակ տաք ավելուկի թուրմ։ 1 լիտր եռացրած ջրի մեջ լցնել 1000 ատերևուկի 30 գրամ խոտ ու խմել որպես թեյ։ Դեղատենային երիցուկի ծաղիկներ 25 գրամ, խատուտիկի 25 գրամ, վաղենակի տերևներ 25 գրամ։ Այդ խառնուրդից 2 ճաշի գթալ լցնել 0.5 լիտր եռացրած ջրի մեջ, թողնել թրմվի 6 ժամ, նորից եռացնել 5-ից 7 րոպե, քամել ու կիրառել որպես հոգնա։ Ձեռքի տակ եղած մի քանի միջոցներով կարելի է մեկընդմիշտ ազատվել թուտքից։ Դուք երբևէ մտածել էիք, որ բանանը, թուզն ու կանաչ ընկույզը կարող են դառնալ դարման ձեզ տանջող ցավի դեմ։ Նորահաս կանաչ ընկույզը խորհուրդ է տրվում օգտագործել 1 շաբաթ ամեն օր 4-ից 7 հատ։ Թզի դեպքում հարկավոր է վերցնել թզի չիրը, ընկղմել ջրի մեջ և հաջորդ առավոտյան խմել ջուրը և ուտել թուզը։ Արդյունքը իրեն երկար սպասեցնել չի տա, իսկ այ բանանը, որը ամենահամեղ դեղն է, հարկավոր է տրորել և վրան ավելացնել կաթ, սա կարելի է ուտել օրը 3-ից 4 անգամ, այն կվերացնի ցավը և կբուժի թուտքը։ Խնձորի քացախի առողջության համար ունեցած օգուտներն անհերքելի են։ Խոհանոցային այս բաղադրիչն օգտագործվում է մի շարք հիվանդությունների, այդ թվում նաև թուտքի հեմորոյի բուժման համար։ Այն ունենում է հավասարապես դրական ազդեցություն, երբ օգտագործվում է խնդրահարույց հատվածին քսելով, ինչպես նաև խմելու միջոցով։ Այս միջոցը շատ օգտակար է ինչպես արտաքին, ներքին, այնպես էլ արյունահոսող թուտքի դեպքում։ Այս բուժումը կդադարեցնի արյունահոսությունը։ Արտաքին թուտքի բուժման համար անդրաժեշտ է բամբակը թրջել խնձորի քացախի մեջ և դնել համապատասխան հատվածում, պահել այն 30 րոպե։ Բամբակը հանելուց հետո կզգաք ցավի թեթևացում։ Անդրաժեշտության դեպքում կատարել այս պրոցեդուրան ամեն օր։ Ներքին թուտքի դեպքում քացախը սառեցնել ցարցարանում մոմիկի տեսքով։ Քացախի մոմիկը դնել հետույքում, որն անմիջապես կանցկացնի ցավը։
Թուտքը շատ տհաճ հիվանդություն է, որն անտեսելու դեպքում կարող է խորանալ և լուրջ հետևանքներ առաջացնել։ Դրանից ազատվելու համար ժողովրդական բժշկության մեջ կան տարբեր բաղադրատոմսեր։ Ձեզ եմ ներկայացնում ևս երկու բաղադրատոմս. 400 գրամ խոզի ներքին ճարպը հալել և լցնել տարայի մեջ, սառելուց հետո ավելացնել 40-ական միլի քափուրի, կամֆորայի յուղ ու յոդ և լավ խառնել։ Այս խառնուրդն օգտագործել մոմիկի տեսքով, սակայն միայն աղիները դատարկելուց հետո։ Բուժման կուրսը տևում է 1 ամիս, սակայն վիճակը կարող է բարելավել նույնիսկ 10 օր հետո։ Թուտքի ամենատարածված ախտանիշներից են անցավ արյունահոսությունը, քորը, գրգռվածությունը, ուռածությունը։ Թուտքի ախտանիշների վերացման համար բավական արդյունավետորեն կարող են լինել բնական միջոցները, որոնք արդեն իսկ առկա են խոհանոցում։ Ալոեն բավական արդյունավետ է թուտքի մեղման համար, այն ունի հակաբորբոքային հատկություններ, որն էլ օգնում է արագ և արդյունավետ լուծել խնդիրը։ Մարդկանց 75%-ին կյանքի որևէ փուլում սկսում է անհանգստացնել թուտքը, այն ավելի հաճախ նկատվում է 45-ից 65 տարեկանների մոտ։ Այս խնդիրն առաջանում է այն ժամանակ, երբ ուղիղ աղիքի անոթները այտուցվում են ու բորբոքվում։ Կան նաև մի շարք այլ գործոններ, որոնք նպաստում են թուտքի առաջացմանը, ձգողականության ուժը, ժառանգականությունը, փորկապությունը, մանրաթելերի ցածր պարունակությունը, ծանրություններ բարձրացնելը, ճարպակալումը, սննդային ալերգիաները, ֆիզիկական ակտիվության պակասը, հղիությունը, երկար ժամանակ նստած կամ կանգնած անցկացնելը։ Հիմնականում թուտքը լինում է երկու տեսակի՝ ներքին և արտաքին։ Ներքինի դեպքում թուտքն առաջանում է ուղիղ աղիքի ներսում, իսկ արտաքինի դեպքում հեմորոդի հանգույցներն անմիջապես մաշկի տակ են լինում։ Թուտքի ախտանիշներից են հետանցքի շուրջը նկատվող արյան գնդիկները կամ հանգույցները։ Արտաթորելիս նկատվող արյունը հետանցքի հատվածում բորբոքումները, անընդհատ պետքարան գնալու ցանկությունը։ Ժամանակին մասնագիտացված բուժօգնություն չցուցաբերելու դեպքում այս հիվանդությունը կարող է լուրջ խնդիրներ առաջացնել։ Արյան քրոնիկ կորուստ, հյուսվածքների նեկրոզ, կոլորեկտալ քաղցկեղ կամ ուղիղ աղիքի քաղցկեղ։ Բարեբախտաբար թուտքի բուժումը բավական հեշտ է, այս խնդրից ազատվելու համար կարելի է նույնիսկ օգտագործել որոշ բնական միջոցներ։ Սառույց. Սառույցը կօգնի նեղացնել արյունատար անոթներն ու փոքրացնել այտուցվածությունը, ինչը թույլ կտա վայրկենաբար մեղմացնել ցավը։ Կարելի օգտագործել ինչպես սառը կոմպրես, այնպես էլ կտորի մեջ փաթաթած սառույց, որը հարկավոր է 10 րոպե դնել անմիջապես ախտահարված հատվածին։ Նման կոմպրեսներ հարկավոր է օգտագործել օրեկան մի քանի անգամ, մինչև թուտքը ամբողջությամբ անհետանա։ Կիտրոնի հյութ. Կիտրոնի հյութը պարունակում է բազմաթիվ օգտակար նյութեր, որոնք օգնում են մեղմացնել թուտքի ախտանիշները, ամրապնդելով մազանոթներն ու արյունատար անոթների պատերը։ Հարկավոր է բամբակյա տամպոնը թրջել թարմ կիտրոնի հյութով և քսել այն թուտքին։ Սկզբում կարող է նկատվել ծակծկոց ու այրոց, սակայն շատ շուտով ցավը կմեղմանա։ Բացի այդ, կարելի է քամել կես կիտրոնի հյութը, ավելացնել մի բաժակ տաք կաթին և խմել ստացված խառնուրդը։ Կրկնել այս պրոցեդուրան յուրաքանչյուր 3 ժամը 1, մինչև հիվանդության ախտանիշները մեղմանան։ Կարելի է նաև օգտագործել կես թեյի գդալ կիտրոնի հյութի, կես թեյի գդալ քերած կոճապղպեղի, կես թեյի գդալ անանուխի և կես թեյի գդալ մեղրի խառնուրդը։ Այս խառնուրդը հարկավոր է ընդունել օրեկան 1 անգամ։ Նշի յուղ. Նշի յուղը հայտնի է իր փափկեցնող ու մաշկը խորը շերտազատող հատկությամբ և հիմնականում օգտագործվում է արտաքին թուտքի բուժման համար։ Հարկավոր է յուղով թրջած բամբակը դնել թուտքին, այն կխոնավեցնի մաշկն ու կազատի բորբոքումից, այրոցից ու քորից։ Այս պրոցեդուրան հարկավոր է կրկնել օրեկան մի քանի անգամ։ Ձիթայուղ. Ձիթայուղն օժտված է հակաբորբոքային և հակաօքսիդանտային հատկությամբ և օգտագործվում է հիմնականում արտաքին թուտքի բուժման համար։ Այն առանցկականություն է հաղորդում արյունատար անոթներին, ինչի շնորհիվ նվազում է բորբոքումների մակարդակն ու փոքրանում է ուռուցքը։ Օրեկան հարկավոր է օգտագործել 1 թեյի գդալ ձիթայուղ, ինչը կօգնի նվազեցնել մոնոչհագեցած ճարպերի ու բորբոքումների քանակը և բարելավել արտազատական համակարգի աշխատանքը։ Բացի այդ, ցավը մեղմացնելու և այտուցներից ազատվելու համար կարելի է քամել սալորի տերևների հյութը, ավելացնել ձիթայուղ և ստացված խառնուրդը քսել ախտահարված հատվածներին։ Ամբողջական հացահատիկ. Թուտքի դեպքում հարկավոր է օգտագործել ամբողջական հացահատիկից պատրաստված մթերք,
քանի որ դրանք հարուստ են մանրաթելերով, որը շատ արդյունավետ միջոց է թութքի ախտանիշներից ու արյունահոսությունից ազատվելու համար։ Այս սննդարար նյութն օգնում է մաքրել աղեստամոքսային համակարգը, կանխում է փոր կապույտը, բարելավում է աղիների աշխատանքը։ Համամելիս իր նուրբ տտպացնող ազդեցության ու բուժիչ հատկությունների շնորհիվ համամելիսն օգնում է մեղմացնել թութքի առաջացրած տհաճ զգացողությունները։ Այն նվազեցնում է արյունատար անոթների բորբոքումների մակարդակը, մեղմացնում է ցավն ու քորը և բուժում այտուցվածությունը։ Հարկավոր է համամելիս չթորթալ հյութով թրջել բամբակն ու դնել թութքի նորեկան առնվազն 3 անգամ։ Բացի այդ, կարելի է դեղատներից գնել համամելիսի հյութով բուժիչ տակտիրներ, որոնք կարելի է օգտագործել զուգարանի թղթի փոխարեն կամ դրա հետ համատեղ։ Սա կօգնի պաշտպանել հետանցքը բորբոքումներից ու միկրոօրգանիզմների ներթափանցումներից։ Փաթետիկներով սև թեյ։ Թեյում պարունակվող դաբաղանյութերը բնական տտպեցնող միջոց են, որոնք բուժում են այտուցվածությունն ու մեղմացնում ցավը։ Հարկավոր է թեյի փաթիլները թրջել տակջրում, մի փոքր սառեցնել և գոլ խոնավ փաթետիկը մոտ 10 րոպե դնել հեմորոդիլ հանգույցների վրա։ Այս պրոցեդուրան հարկավոր է կրկնել օրեկան 2-ից 3 անգամ։ Բացի այդ, թեյից հետո կարելի է նաև 5-ից 10 րոպե սառը թրջոց դնել։ Ջուր. Թութքի ցանկացած տեսակի դեպքում հարկավոր է օրվա ընթացքում հնարավորինս շատ ջուր խմել. 8-ից 10 բաժակ։ Ջուրը նպաստում է օրգանիզմի խոնավեցմանն ու մաքրմանը։ Սա նաև կօգնի բարելավել աղիների աշխատանքն ու կկանխի փորկապությունը։ Սակայն հարկ է հիշել, որ լուրջ խնդիրների արյունահոսություններով ուղեկցվող կամ հաճախ կրկնվող թութքի դեպքում հարկավոր է անհապաղ դիմել մասնագետի օգնությանը և չզբաղվել ինքնաբուժությամբ։ Դե ինչ, իմ սիրելի հետևորդներ, եղեք առողջ։